Արդյոք Քունանի նոր քայլը Լեոյին և նրա ընտանիքին կանգնեցնելու է այնպիսի վտանգի առաջ, որից հետդարձի ճանապարհն անգամ փակվելու է։ Հաջորդ սերիայում ամենամեծ շրջադարձը կարող է լինել այն պահը, երբ Լեոն, տեսնելով իր մոր վիճակը, ավելի կմտահոգվի և կսկսի կասկածել, որ իրական ճշմարտությունը դեռևս թաքցվում է իրենից։ Մյուս կողմից, Հունանի որոշումը՝ վերահսկողության տակ պահել այդ մարդուն, կարող է իրավիճակը հանկարծ վտանգավոր ուղղությամբ տանել։ Արտյոմին մեկ այլ վայր տեղափոխելու փորձը նույնպես կարող է նոր գաղտնիք բացահայտել։ Իսկ Լեոյի և Ավոյի միջև տարաձայնությունները խորանալով հանդերձ, նրանց միջև կարող է տեղի ունենալ հուզական զրույց։ Հնարավոր է, Լեոն առաջին անգամ հասկանա, որ Ավոն իրեն թշնամի չէ, այլ փորձում է պաշտպանել նրան, բայց ամենակարևոր հարցն այն է՝ ում դեմ է Հունանը պատրաստվում անել իր հաջորդ քայլը։ Եթե ձեզ դուր է եկել մեր տեսանյութը, անպայման հավանեք այն և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Միացրեք նաև ծանուցումների զանգակը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են մեր անձնական կարծիքի վրա։ Իրական պատմությունը կարող է նաև այլ կերպ զարգանալ։